Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ այն պայքարի համար, որ տարաք բռնապետության դեմ եւ իմ ազատության համար։ Դուք հաղթեցիք եւ ես հիմա այստեղ եմ։ Մենք հաղթեցինք եւ մենք հաղթելու ենք առաջիկայում։ Շնորհակալ եմ։ Սրանք անցել են բոլոր գրված եւ չգրված օրենքների սահմանները։ Սրանք հատել են բոլոր հնարավոր կարմիր գծերը։ 5000 զոհվածների, գերության մեջ գտնվողների, անհայտ կորածների, բոլոր մեր ջանքերի ու կորուստների հաշվետվությունը տալու փոխարեն սրանք համարում են, որ ռեպրեսիաներով, մարդկանց բանտերում փակելով, վարկաբեկելով կարող են պահպանել իրենց իշխանությունը։ Չի ստացվելու։ Ես հիմա այստեղից հայտարարում եմ, որ բոլորը, բոլոր ռեժիմի ստրուկները, բոլոր ռեժիմի սպասարկունները պատասխան են տալու օրենքի, սերունդների եւ Աստծո առաջ։ Հազարներով մարդկանց տարան, կոտորեցին մարտի դաշտում, հետո ոմն մեկը ասում է, թե Սյունիքի եւ Արցախի դիրքերը հանձնելով մարդկային կյանքեր է փրկել։ Որտեղ ես փրկել այդ կյանքեր, այդ տղա։ Այնտեղ կար այդքան մարդ, այդքան մարդ էր մնացել։ Կյանք փրկող էիր, ժամանակին կանգնեցնեիր պատերազմը։ Կյանք փրկող էիր, Արցախը 10 մատի պես իմացող գեներալներին չմեկուսացնեիր մարտական գործողություններից։ Կյանք փրկող էիր, տեղեկատվական պատերազմի մասնագետներին թույլ տայիր, որ աշխատեին, եւ այդ դեպքում հաստատ մեր կորուստները կլինեին ավելի նվազ։ Պատերազմի սկզբից շատ փոքր ընդհատումով ինքս եղել եմ առաջնագծում եւ տեսել եմ, թե ինչ է այնտեղ կատարվում։ Տեսել եմ այն ամբողջ խառնաշփոթը ու կներեք արտահայտությանս համար բարդակը։ Ինֆանտիլ ապուշների այս իշխանությունը անգամ պատերազմը վերածեց շոուի։ Մեր վրա թափվում էին բայրակթարներ, կասետային ռումբեր, իսկ իրենք այստեղ քարոզում էին իբր հաղթում ենք։ Հետո ասում է կներեք։ Ինչդ ներենք։ Ինքդ հասկանում ես ինչ ես արել։ Ինքդ քեզ հաշիվ ես տալիս ինչ ես դու արել։ Ինքդ քեզ հաշիվ ես տալիս քանի օջախի լույս ես մարել։ Հաշիվ ես տալիս քեզ, որ մի ամբողջ ժողովրդի զրկել ես հայրենիքից եւ պատվից։ Ինքդ քեզ հաշիվ ես տալիս, որ տասնյակ հազարավոր մարդկանց թողել ես անտեր ու անտուն։ Հազարավոր երեխաների սարքել ես որբ։ Քեզ ներող չկա ու չի լինելու։ Այն պարզ պատճառով, որ յուրաքանչյուրը, ով կիսի այս պատասխանատվությունը, դառնում է հանցակից ամբողջ կատարվածին, իսկ որևէ բանական մարդ նման մեղքի տակ չի մտնի։ Պետք է կարճ խոսեմ, ասեմ մի քանի շատ անձնական բան։ Ուզում եմ դիմել իմ հետ ժամանակին պետական համակարգում ճանապարհ անցած գործընկերներին, որոնք շարունակում են համագործակցել այս հիմարների կառավարության հետ։ Տղերք, ձեզ ի՞նչ ա պատահել։ Մենք լուրջ ճանապարհ ենք անցել, ծառայել ենք պետությանը, ծառայել ենք ազգային շահին։ Ո՞ւմ եք դուք հիմա ծառայում։ Մենք այստեղ կանգնածներս եւ ժողովրդի շատ մեծ հատված շատ լավ գիտենք ում դեմ ենք պայքարում եւ ինչի համար։ Դուք ում եք պաշտպանում։ Դիվանագիտական ծառայությամբ զբաղված իմ գործընկերներ, մենք ձեզ հետ լուրջ ճանապարհ ենք անցել։ Թշնամու եւ հակառակորդին բնից դուրս գալու պահին ճնշել ենք եւ սատկացրել ու մտցրել բունը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանից մինչև ՄԱԿ, բանակցայինից մինչև տեղեկատվական։ Մենք միասին տոնել ենք բազմաթիվ հաղթանակներ։ Ո՞ւմ եք հիմա ծառայում և ինչի համար։ Ինքներդ ձեզ այդ հարցը տալիս եք։ Ինչու եք լռում, ինչու եք կառչել պաշտոններից։ Գորտի և անձրևի պատմությունը հիշում եք, ինչու եք նմանվում այդ գորտին։ Թե սպասում եք, որ խեղկատակ ապուշը մի առավոտ արթնանա և ձեզ աշխատանքից հանի, որովհետև ծիծաղել եք իր հերթական հիմարության վրա։ Սթափվեք, տղերք։ Ուզում եմ դիմեմ ոստիկաններին։ Պարոնայք ոստիկաններ, երբ միտինգներից, երթերից և պիկետներից հետո քաշքշելով և ինչու ոչ ծեծելով մարդկանց տանում եք քաղմասներ, ո՞ւմ եք սպասարկում։ Ինչի համար եք դա անում։ Նա ձեզ, շատ կներեք արտահայտությանս համար, ավտոբուսներով հարյուրներով լցնում է կառավարական շենքերի մոտ, որ կարողանա մի երկու քայլ քայլի այս քաղաքով, հետո 100-120 դրամ աշխատավարձ է տալիս, երբ իր թիմակիցները և պատգամավորները, որոնք փառած են այս շենքում, լափում են ժողովրդի փողերը բազմահազար միլիոնավոր պրեմիաներով, երբ անգամ պատերազմի ժամանակ Ղարաբաղ գնալու համար նրանք վերցնում էին օրապահիկ և բենզինի փողը բյուջեից։ Իմ աշխատասենյակը գտնվում է կառավարական առանձնատների կողքին։ Հարյուրներով լցրել էին ձերս այդտեղ պատերի տակ։ Եվ ամեն օր աշխատանքի գնալուց ես ձեզ հետ շփվում էի, շատերդ ինձ լավ հիշում եք։ Եվ հասկանում եմ, ծայրահեղ կարիքից դրդված եք պաշտպանում այս տկարին։ Այո, ունեք վարկեր, ունեք խնդիրներ, ստիպված եք աշխատանքից հետո տաքսի քշել, շինարարություն անել, ընդհուպ բանվորություն անել, բայց չէ՞ որ նա ձեզ խոստացել էր, որ դուք չեք քշելու տաքսի, չեք անելու շինարարություն։ Խաբեց։ Փաստացի ձեզ էլ խաբեց և խաբելու է այնքան, քանի դուք իրեն պաշտպանում եք։ Սթափվեք և կանգնեք ժողովրդի և բանակի կողքին։ Նույնը ուզում եմ ասել իմ գործընկերներին, որոնց հետ ճանապարհ ենք անցել այլ իրավապահ համակարգերից։ Պարոնայք սպաներ, Ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության և քննչական մարմինների ծառայողներ։ Պետք է ծառայել պետությանը և իրավունքին, ոչ թե ինչ-որ անձի։ ԱԱԾ-ն և քննչական մարմինները վերածվել են ֆեյք բռնողի և սատանա փնտրողի։ Պատերազմի օրերին փոխանակ զբաղվեն երկրի ներքին անվտանգության հարցերով, 10 հոգանոց քննչական խումբ են հավաքում ու սկսում են ֆեյք ման գալ։ Ու չեն գտնում։ Ո՞վ է իրավունք տվել պատերազմի օրերին այդ տկարին Ալֆան հանել Երևանից և տանել Արցախ։ Ալֆան բարձրունք վեկալող, այ հիմար։ Բա որ այդ ժամանակ հանրապետության ներսում մի խնդիր առաջանար, ինչո՞վ էիր դա լուծելու։ Քո իմքայլական փսլինքոտներով։ Ես ավարտեմ ու ասեմ մի բան։ Ես հիմա այս հարթակից խոստանում եմ. ոչ ոք չի մոռացվելու և ոչինչ չի մոռացվելու։ Բոլորը, ով ծառայում է ընդդեմ ժողովրդավարության, ընդդեմ իրավական պետության, նրանք պատասխան են տալու և այդ պատասխանի հետևից լինելու են եկողներ, որոնցից մեկը լինելու եմ ես։ Ու այդ ժամանակ որևէ մեկը թող չփորձի ասել, որ ընտանիք էր պահում, որ ծառայություն էր կատարում, որ եթե ինքը չլիներ, կլիներ մեկ ուրիշը։ Նման բաներ չեն ընդունվելու, պարոնայք սպաներ, որովհետև սպայի պատիվը դա անձի հետևից իր փսլինքները սրբելը չի։ Դուք պարտավոր եք ծառայել ժողովրդին և Հայաստանի Հանրապետությանը։ ոչ թե մի կլոունի, որը հանրապետությունը եւ ուժային կառույցները վերածել է խաղալիքի։ Եվ մի շատ կարևոր բան, որ այդ բթամիտները չեն հասկացել, եւ իրանց մեջտեղ գտած ժամանակին պաշտոններ զբաղեցրած մարած ապլիկացիաները իրանց չեն բացատրել։ Դադարեցրեք ձեռք բերել անձնական թշնամիներ, լակոտներ։ Մի թշնամացրեք մարդկանց, մի թշնամացրեք քննիչներին, նրանց վարույթի տակ գտնվող անձնավորությունների հետ, եւ մի կուտակեք թշնամիներ, քթներիցդ կգա։ Հիմա երկրաչափական պրոգրեսիայով մեր իշխանության ներկայացուցիչները կուտակում են անձնական թշնամիներ, ինքնաբերաբար կիսելով մեր երկիրը իրենց շատ փոքր քանակ ներկայացնող պաշտոնից կառչած պնակալեզների եւ ժողովրդի վրա։ Դրանք ժողովրդի հետ որևէ կապ չունեն։ Դրանք օտարածին են մեր ժողովրդի համար։ Դրանք ապրում են լափելով մեր ժողովրդի վաղվա օրը, եւ դրանք պետք է հեռանան։ Իսկ այն ամենը, ինչ կատարվում է, ներառյալ իմ քրեական գործը, երբ ամբողջ ԱԱՁ-ն վերածել էին խամաճիկների խմբի։ Ցույց է տալի մի բան, մեր երկրում չկա ժողովրդավարություն այս պահին, մեր երկրում չկա իրավական պետություն այս պահին, եւ վարչապետի աթոռի վրա վերընկած ոմն մեկը ի վիճակի չի երբեք եւ ոչ մի պարագայում ապահովել արդար ընտրություններ։ Նա պետք է հեռանա, եւ այդ հեռացումը պետք է լինի միանշանակ պահանջը։ Շնորհակալ եմ ձեզ։